말은 내 많이 더. Ջոմարջան, պարոն Ջոմարջան, ձեզ եկեք եսկո։ Պարոն Ջոմարջան, բոլորս եկեք եսկո։ Ինչի համար են բերման ենք։ Պարոն Ջոմ։ Պարոն Խուդինյան, ինչու է։ Պարոն Խուդինյան։ Ինչու է բանկ ամյան։ Իրոք է երկրի կել մասը։ Ինչպես բերման ենք Ռեգ բոլորը եկեք նամակներ բարձրացեք։ Բարձեք քարից ինչի՞ է։ Երկրակելու գոտուս բոլորը դուրս եկեք։ Բարեն բերման ենք Հանգարում են, ավ գրավ է լավ թողում։ Երկու օքով իձելակ է։ Լավ էլ տեղյակ եք դուք ու գործերը ուզում։ Որ տեղյակ կլեք չեն կասի։ Դիմեք զրկոսեց ձեր բոլոր հարցերի պատասխանը։ Պատասխան տվեք, ինչի համար եք բերման ենթարկել։ Գոնե մեզ ասեք։ Չեք կարում հայերեն պատասխանը ինչի համար եք մեկ էլ որ գալիս եք Սերժ Մարտյանին։ Դժվար է երկու բառով Կասենք, մեջ բարձր գորա, կասենք, կասենք, որը դուք եք սաստեք, ի՞նչ նշանակա, խոսում եք մեջքով, ոստիկանությունը կմեկնաբանի, ի՞նչ, խոսում եք ձեզ հետ, մեջքով մի շտ, մեջքով չեն, կողքով են, մեջքով են, կողքով են, տեսողությունը բաց մեք գորում եք, տեսողությունս լավ են, դուք չեք լավ, լավ է, մեջքով են, կողքով են, մեջքով չեն, բանեմ, ես աշխատում եմ եւ նույն ժամանակ, Թող մեկը գա պատասխանի, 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 մեկը գա պատ